Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի հունիս ամսին Եկվորյակ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի եկվորյակներին։ Տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի եկվորյակների անձնական ոլորտում 2025 թվականի հունիս ամսին։ Սիրելի եկվորյակներ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, սեր, միություն, ամուսնության առաջարկություն, պսակադրություն, նույնիսկ եթե այն եկվորյակները, ովքեր որ երկար ժամանակ չեն կարողանում իրենց կյանքի մեջ զուգընկեր գտնել, դուք հունիս ամսին հնարավորություն կունենաք այդ զուգընկերը գտնել։ Գիտեք ինչ, նաև այն եկվորյակները, ովքեր որ երկար ժամանակ հեռու էին, շփվում էին մենակ ինտերնետով, հեռավորության վրա են, հնարավոր է իրենց հարաբերությունները ավելի հեռավար հարաբերությունը դառնա ավելի մարդկային, հանդիպում լինի, ընտանիքի միացում լինի։ Գիտեք ինչ, սիրելի եկվորյակներ, հունիս ամիսը ձեր անձնական ոլորտում մեծ ձեռքբերումների ժամանակահատված է, մեծ երազանքների ժամանակահատված է։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի եկվորյակների ֆինանսական ոլորտում 2025 թվականի հունիս ամիսը։ Սիրելի եկվորյակներ, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս որոշակի դժվարություն, որոշակի խնդիրներ, որոշակի ինտրիգաներ։ Հնարավոր է այն եկվորյակները, ովքեր որ ինչ-որ կոլեկտիվի մեջ են աշխատում, հնարավոր է տարօրինակ խնդիրներ և ինտրիգաներ, բայց դուք այդ ինտրիգաներից դուրս կգաք հաղթանակով։ Նաև այն եկվորյակները, ովքեր որ, գիտեք ինչ, ցանկանում են իրենց աշխատանքով զբաղվել, իրենց բիզնեսը ունենալ, հնարավոր է ցանկանում են պետական ֆինանսական տրների հետ ինչ-որ գործարքներ կնքել, ցույց է տալիս, որ հունիս ամիսը որոշակի խնդիրներ և բարդություններ կլինի, բայց ոչ մեծ խնդիրներ և բարդություններ։ Ուղղակի հնարավոր է, կարող է որոշակի ժամանակահատված ձգձգվի, հետագայում նոր այդ ձեր կատարված գործողությունները իրականանան։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի եկվորյակների առողջական ոլորտում 2025 թվականի հունիս ամիսը։ Սիրելի եկվորյակներ, ձեր առողջական ոլորտում առողջացում, լավացում, եթե նույնիսկ կա բարդություններ, կա առողջական խնդիրներ, ցույց է տալիս, որ կլինի առողջացում, ապաքինում։ Նույնիսկ, սիրելի եկվորյակներ, հնարավոր է, եթե կան նույնիսկ առողջական խնդիրներ, դուք ցանկանում եք ձեր երկրից, ձեր տարածքից դուրս գաք, որպեսզի ձեր բուժման պրոցեդուրաները արտասահմանյան, արտերկրում անցկացնեք, հնարավոր է նաև դա լինի։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի եկվորյակներ, 2025 թվականի հունիս ամսին։ Այո, սիրելի եկվորյակներ, ձեր երազանքները, ձեր կյանքի բոլոր ոլորտների վերաբերյալ դա կկատարվի և անձնական, և գործնական, և առողջական ոլորտում։ Այո, ցույց է տալիս, որ հունիս ամիսը ձեզ համար լինելու է զարգացման, երջանկություն ստանալու, առաջ խաղալու, առաջ գնալու ժամանակահատված։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025